Բարև ձեզ։ Առաջինը եթերում ձեզ հետ է Մանրամասները եւ ես Դավիթ Ստեփանյանը։ Այսօր մենք բացում ենք մեր հաղորդումը հարցազրույցով, այն լինելու է տեսակապով, մեր եթերում է ռազմական անվտանգության փորձագետ Ավետիք Քերոփյանը։ Բարև ձեզ, պարոն Քերոփյան։ Բարև ձեզ։ Մենք ունենք, չգիտեմ, երևի թե լավ լուր, վերջապես մենք ունենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, ռազմաարդյունաբերության կոմիտեի նախագահ, նշանակվել է Արամ Ջիվանյանը։ Պետք է նաև հիշեցնեն, որ հուլիսի 1-ից մենք չունեինք, երբ որ ազատվել է կոմիտեի նախորդ նախագահ Արտյոմ Մեհրաբյանը, մենք այդ պաշտոնում պաշտոնյա չունեինք, ոչ մենք չէր ղեկավարում։ Ըստ ձեզ, ինչ է նշանակում այս նշանակումը գներեք տավտոլոգիայի համար և ընդհանրապես սա դրական է գնահատում, թե բացասական և ինչ փոփոխություններ կարելի է սպասել նոր կոմիտեի նախագահից։ Ընդհանրապես, եթե պետական կառավարման տեսանկյունից նայենք, թափուր պաշտոններ, մանավանդ այնպիսի պատասխանատու պաշտոնում, ինչպես ռազմական կոմիտեի նախագահը, այնտեղ թափուր տեղ չպետք է լինի, այսինքն համակարգը պետք է համալրված լինի, որպեսզի կարողանա իր գործը կատարել։ Բայց պետք է նշեմ, որ պարոն Ջիվանյանի նշանակումը տեղի ունենում 2.5 ամիս հետո, երբ նախորդ նախագահի ազատելուց հետո, այսինքն հաստացի տարվա 1/4-ը պետական կառավարման մարմիններ, ռազմաքաղաքական կոմիտեն աշխատել է առանց նշանակված ղեկավարի, իսկ այդ պարագայում նույնիսկ եթե ժամանակով պաշտոնակատար կա նշանակված, ինչքան էլ որ նա տիրապետի աշխատանքներին, ես ինչքան տեղյակ եմ նախագահի տեղական նկատել պաշտոնի պարտականությունները, այն ամենայնիվ մարդիկ ունեն լիազորությունների, իրենց պարտականությունների գիտակցության հետ խնդիր, ունեն նաև պատասխանատվության հետ կապած խնդիր, և ցավոք սրտի միշտ նման դեպքերում տեսնում ենք, որ ժամանակավոր պաշտոնակատարները ավելի շատ աշխատում են բան չանել, որպեսզի իրենց գլխին խնդիրներ չառաջանա, քան թե ինչ-որ բան անել կամ շարունակել նախորդ գործունեությունը։ Ինչ վերաբերում է պարոն Ջիվանյանի նշանակմանը, ես իրեն ծանոթ եմ, արդեն երևի 6-7 տարի, մոտ ծանոթ չեմ, բայց հետը շփումներ ունեցել եմ, և կարծում եմ, որ այս նշանակումը ոչ թե նավորից է, այլ վատորից, տեխնատուր չեն գտել տևական ժամանակ, և փորձել են գտել այնպիսի մարդ, որը կհամաձայնվի այդ գործը անել։ Իհարկե, կասկած չունեմ, որ միայն հայրենասիրության և հայրենասեր մղումներից է համաձայնվել այս գործ անել, որովհետև իր պատրաստությունը, իր մասնագիտական փորձը ուղղակի բավարար չէ այս գործ անել համար, դեռ չնայած պետք է նշեմ, որ պարոն Ջիվանյանը 2 տարի մոտավորապես հանդիսանում է ռազմական մեքենա հանձնաժողովի ինչից ռազմատեխնիկական գիտատեխնիկական խորհրդի անդամ, և դա նախարարը նույնպես հայտարության մեջ հաղորդման մեջ Facebook-ում նշել է, բայց դա այնուամենայնիվ բավարար չէ վարչական գործառույթները ամբողջ ծավալով իրականացնելու կամ տիրապետելու համար։ Ժամանակի պահանջվելով, որպեսզի կարողանա գործի մեջ մտնել, ժամանակի պահանջվելով, որպեսզի կարողանա կոմիտեի հաստիքները համալրի, ես ինչքան տեղյակ եմ, բավական 1%-ով հաստիքներ թափուրեն, և գործանելու համար այնուամենայնիվ միայն դա էլ դեռ բավարար չէ, այն կարևոր է, որպեսզի նախարարությունը և վերադաս մարմինները իրենց աջակցությունը ցուցաբերեն և իրենց անելիքը անեն։ Պարոն Քերոփյան, երեկվա կայացած ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում դրական եզրակացության է արժանացել ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում փոփոխությունները լրացումներ կատարելու մասին օրինագիծը, և այն ընդգրկվել է լիագումար նիստի օրակարգ։ Կթրեմ ձեր գնահատականը հնչեցնեք կապված այս օրինագծի հետ։ Դրա մասով ես առիթ ունեցել եմ նաև ձեր հետ խոսելու, և ընդհանրապես ստացվեց օրինագիծը, երբ որ բերվել էր կառավարություն, ներկայացվում էր, որ այն դրական ազդեցություն է ունենալու ռազմաքաղաքական զարգացման համար, իհարկե ցիկաղի պատճառաբանություններ էին բերվում, թե ինչու է հիմա անհրաժեշտ օրենքում այսպիսի փոփոխություններ մտցնել, ընդ որում այստեղ խոսք գնում է այնպիսի ցիկաղի պատճառաբանությունների մասին, որ միջգերատես չկան հանձնաժողովները ստեղծելու հետ խոսելոտեր խնդիրը չառաջանա, դա ընդհանրապես ոչ օրենքով կարգավորելու խնդիր է, ոչ էլ ինչ-որ որոշումներով։ Դրա համար ուղղակի քաղաքական կամք է պետք, ես արդեն ասում եմ, որ
Հաուս տարպետը պաշտպանության նախարը, բտան նախարը և ռազմակցնաբերության հանձնաժողովի նախագահը գտնվում է միայնպիսի մամիկազմում, ինչպիսին ռազմակցնաբերության հանձնաժողովն է, որը հանդիպում է ընդհանրապես ռազմակցնաբերության բարձրագույն խորհրդակցական մարմինը և այնտեղ որոշումները կայացվում են ընդհանուր կառավարության համար այդ որոշումը դակելու, հաստատելու համար. Եվ օրենքում այսպիսի փոփոխությունները ընդ որում տևական ժամանակ անգործությունից հետո, կան նշանակված նախարար, որը 9 ամսից ավել նշանակված է, դրանից առաջ երկու նախարար փաստացի անգործությամբ էին զբաղված, ռազմավարությունը բարձրացող էր մատնված, կարելի ասել, որ այս օրենքը ոչ մի էական ազդեցություն չի ունենալու, չնայած այսօր պետք է ասել, որ ինչ օրենքի փոփոխություններ են, որ ընդունվել ունեն, դրանք պետք է իդեալական լինեն, մենք այլևս ժամանակ չունենք ինչ-որ կիսատ-պռատ միջոցներ կամ կիսատ-պռատ միջոցառումներ ձեռնարկելու ժամանակավոր հարցեր լուծելու համար, եթե փոփոխություն է ազում, պետք է այն լինի համապարփակ և այն լինի իդեալական, այս փոփոխությունները այդպես Պարոն Քերոբյան, իսկ ձեր տեսլականը որն է ռազմամարտության ոլորտի զարգացման, ինչ պետք է արվի, որ մինչև այսօր չի արվել, հրամայական կա այս ոլորտում այսօր? Իհարկե, եւ այդ հրամայականը թղթի վրա իհարկե գրված է կառավարության 2026 թվականների ծրագրի մեջ, այնտեղ գրված է ռազմավարության զարգացում, արտադրական կարողություններ, արտանոմ եւ այլ հազարտեսակ բան է գրած, բայց ցավոք սրտի նախորդող 4 տարիների ընթացքում կառավարությունը որևէ էական քայլ չի ձեռնարկել ռազմավարության ոլորտը կտրուկ փոփոխությունների ենթարկելը, բացառությամբ իհարկե և դա պետք է համարտադրության նշել, մեծ միջոցներ են ներդրվում սերիական արտադրության մեջ, բայց ամեն դեպքում պետական աջակցության մեխանիզմները, որոնք որ պետք է և պարտավոր է պետությունը որպես մենաշնորհ գնորդ և կարգավորող այս ոլորտի իրագործել, կիրառել, դրանք չեն տեղի ունենում, դրանք այդ մեխանիզմները չեն ստեղծվում, ժամանակին խոսք էր գնում և արտադրական կարողությունների համար առանձին բյուջեի մասին, հա, և 20 թվականին այդ բյուջեն ինչ-որ չափով ծախսվել է, դրանից հետո չի հատկացվել, խոսք էր գնում պետական արտահանման գործակալություն ստեղծելու մասին, խոսք էր գնում ֆինանսական աջակցության մեխանիզմը ստեղծելու մասին, արտոնություններ ռազմավարական ընկերություններին, այլ միջոցառումներ, ասենք կրթական ծրագրեր իրականացվում են ռազմավարության ոլորտում, դրա փորձը է արվել, բայց 19 թվականի տեսքով այդ մասով քայլեր չեն արվել, առաջընթաց չի արձանագրվել ընդհանրապես, այսինքն մենք գործում ենք մի վիճակի հետ, որ քայլեր անհրաժեշտ են, թղթի վրա գրված է, որ նման մտադրություն կա, բայց փաստացի չի արվում, և ես կարծում եմ, որ այստեղ եթե պետական պետության կամ իշխանության տեսանկյունից նայելու ենք, ուղղակի ծուլանում կամ անգործության են մատնված, իսկ եթե զարգացման տեսլականի մասին խոսելու ենք, ապա անհրաժեշտ է, և դա այսօր պատերազմների փորձ ցույց է տալիս, շեշտակի ցափով զարգացնել հենց տեխնոլոգիական զինատեսակների, տեխնոլոգիական զինամթերքի արտադրությունը և մշակումները, ես մշակումները հատուկ միշտ հեշտում եմ, որովհետև դա է առաջընթացը, ոչ թե արտադրությունը, և նոր տեխնոլոգիաները և պատերազմում փորձարկված տեխնոլոգիաները պետք է անմիջապես այդ փորձը տեղայնացնի, այդ փորձը ուսումնասիրվի, տեղական արդյունաբերողներին, տեղական մշակողներին հանձնարարություններ տրվեն, այսինքն այստեղ պետք է ակտիվ պատվիրատուի դեր ստանձնի, ոչ թե պասիվ նայողի, իսկ այսօր մենք ունենք միջակայք, որ պասիվ նայողի դերում է պետական համակարգը։ Պարոն Քերոբյան, նաև այսպիսի մի հարց է առաջացել մոտս, պաշտպանության նախարարության գնումների ընդհանուր ծավալի պաշտպանական ծախսերի, հա, և ռազմամթերքի մասով, և զինատեսակների մասով, քանի տոկոսն է այսօր այդ արտադրվում Հայաստանում, և քանի տոկոսի պոտենցիալ մենք ունենք, եթե այդ բոլոր քայլերը իրագործվեն, միջև քանի տոկոս կարող ենք հասցնել մեր ներքին ռեսուրսների օգտագործումը? Ճիշտ դրա մասին ենք խոսել արդեն, գնահատական դժվար է տալ, որովհետև պետք է ունենալ ամբողջական տեղեկատվություն ընդհանուր գնումների և տեղական գնումների ծավալի մասին, ընդ որում եթե տեղական գնումների մասով մենք ունենք ընդհանուր ծավալ 3-4 տարվա կտրվածքով, ապա այդ պլանը անցնող անցած 2 և մոտակա 2 տարվա մասով
դժվար է գնահատականը տալ, կցկտող տեղեկություններ են հայտի դառնում, եւ դրանք ես կարծում եմ, որ իհարկե դրանք պետք է գաղտնիքեն լինեն, բայց ամեն դեպքում իմ գնահատականը մոտավորապես 30% գնումների այսօր դա մոտավոր թիվ է, 20-30% գնումների կատարում է տեղական արդյունաբերողներից, տեղյակ եմ, որ մեծ պատվերներ կան որոշ ընկերությունների, հա, եւ ընդհանուր ծավալի մասին ու խոսում են համարյա 200 միլիարդ դրամի 3 տարվա համար, դա բավական լուրջ թիվ է, բայց ես էլի կրկնվում եմ, մի անգամ ասում եմ, 10 անգամ դրանից ավել կարող է այսօր տեղական արդյունաբերությունը իրացնել, իրականացնել, ուղղակի պետք է որ պետական մարմինները, պետությունը ինքը իր նպատակները ճիշտ ձևակերպի, եւ այն գնումների մասը, որոնք որ քրիտիկական, որոնց քրիտիկական կախվածություն ունենք, եւ որոնք որ պատերազմի ժամանակ արագ սպառվող են, այդ տողերով պետք է արագ եւ արտադրական կարողություններ զարգացվի, եւ մեծ պատվերներ տրվի հենց տեղական արտադրողների, որպես նրանք կարողանան 2-3 հերթափոխով աշխատել։ Մենք այսօր ժամանակ չունենք ուղղակի մարդկանց արտադրողս ուղարկելու կամ պարապորտի մատնելու։ Պարոն Քերոբյան, մեր վերջին զրույցի ժամանակ իրավիճակ ՀՊԱՎ-ի շուրջ, համապարփակի շուրջ բավականին տխուր էր, համենայն ձեպս ձեր նկարագրած, ինչ-որ փոփոխություններ դրական, միգուցե բացասական նկատվում են այս ժամանակահատվածում։ Դրականի բացակայությունը հենց բացասական է, մենք վերջերս ականատես եղանք, որ ինչ-որ Հայաստան Սփյուռք, այսպես համաժողով, գագաթնաժողով էր, գագաթնաժողով կոչված համաժողով էր անցկացվում, եւ դրա ընթացքում կառավարության ղեկավարը մի սլայդով եւ ընդհանրապես 4 բառ պարունակող ընդհանրապես սլայդով ներկայացրեց համապարփակ պաշտպանության եւ համատեղության համակարգը, եւ դա ուղղակի խայտառակ վիճակ է, եթե այդ բառերը արտասանում ես, եւ դրա մեջ ոչ բովանդակություն կա, ոչ էլ գործողություն։ Եվ ցավոք սրտի պետք է նշենք, որ պետական պաշտոնյաները դրա մասին խոսում են միայն ճշտումների ազդեցության տակ, եւ չեն էլ ամաչում խոստովանում են դրա մասին, որ հանրային ճշտումն է, որ ինձ պիտում է խոսել համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի մասին, բայց գործողությունները, որը որ պետք է, գոնե եթե մի անգամ այդ բառը ասելես, պետք է գործողությունները տվեն, այդ գործողությունները չենք տեսնում։ Պետք է հարության մոբիլիզացիա լինի, պետք է հարության կոնսոլիդացիա լինի այդ գաղափարների շուրջ, պետք է լինի պետական հստակ նպատակներ դրված քաղաքականություն այդ համակարգը զարգացնելու ներդրումելու, որովհետև մենք արդեն եկել ենք եզրահանգման եւ հանրություն եկամ հասկանալ կամ եզրահանգման, որ դա այլ ընդ չունի, մենք չենք կարող միայն զինվաճուրերի վրա հույսներ դնել, մանավանդ հաշվի առնելով աշխարհագրական այն բարդ իրավիճակը, որում այդ զինվաճուրերը հայտնվել են։ Ես որպես օրինակ բերեմ, մենք Ջերմուկում օրինակ ունենք դիրքեր, որոնք առաջիդյան հետ միասին կտրվելու են, եւ իսկ հակառակորդը իր կատարած աշխատանքների շնորհիվ ուղղակի երաշխավորված կարող է դիրքեր գրավել, այն դիրքերը, որոնք արդեն գտնվում են նախորդ ՀԽՍ սահմանից, վարչական սահմանից, պետք է նշենք, ՀԽՍ վարչական սահմանից կիլոմետրերով կամ 5-10 կիլոմետրով ներ։ Իսկ մենք իրավունք չունենք ուղղակի թույլ տալ, որպեսզի մեր բանակը միայնակ դիմագրավի ռազմական ագրեսիային, խոսքը միայն Ջերմուկի մասին չի գտնվում, եթե աշխարհագրությունը տեղյակ ենք, ցանոթ ենք Գևարքունիքում Սևանի ավազանում մեր սահմանները գտնվում են Սևանի լճի, Սևանի լճի ափից ընդամենը 5-6 կիլոմետր հեռու, եւ այդ տարածքը հստակ պլանավորված գործողության դեպքում շտապետության համար ընդհանրապես 1-2 ժամվա հարց է, թե մենք պետք է անպայման ազգովի ամբողջ պետությամբ, ամբողջ բնակչությամբ պատրաստվենք ռազմական ագրեսիա դիմակայելու, եւ մանավանդ հաշվի առնելով, որ ագրեսիվ հռետորաբանությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից չի նվազում, հակառակը ավելի ու ավելի ճնշումները մեծանում են, եւ դա հոգեբանական նաեւ լուրջ ազդեցություն է ունենում, եւ այդ իրավիճակում պետք է հենց հանրության կոնսոլիդացիա, որպեսզի հոգեբանական լարվածությունը, սոցիալական լարվածությունը իրենք չհարված են, չկարողանան հարված են կամ թույլատրեն մեր դիմադրողականությունը, դիմակայունությունը։ Պարոն Քերոբյան, համապարփակի ներդրման ճանապարհին որոնք են խոչընդոտները, դա խոչընդոտները ըստ ձեզ միայն ներսից, այսինքն կառավարությունից, երկրի ղեկավարությունից, թե այստեղ կան նաև այլ շահառուներ, արտասահմանյան շահառուներ, տարբեր երկրներ, որոնք շահագրգռված չեն, որպեսզի Հայաստանի պաշտպանողականություն մակարդակը բարձրանա։ Իհարկե դա այդպես է, բայց ես կարող եմ նաև հակառակը դումել անել, որ կան երկրներ, որոնք շահագրգռված են, որպեսզի համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգը Հայաստանում կայանա, զարգանա։ Կթվարկեք այդ երկրները։
երկուսն էլ։ Դե ես ասեմ, որ փոքր երկրները, որոնք հաջողությամբ ներդրել են ՀՊԱ-ը իրենց մոտ եւ փաստացի կարողացել են հանրությունը մոբիլիզացնել դրա շուրջ, իրենք նաեւ շահագրգռված են մեզ օգնելու այդ հարցում, որովհետեւ կարելի ասել այդ հարցում մեզ իրենք դաշնակից են, հա, դա վերաբերում է Ֆինլանդիային, Շվեդիային, Էստոնիային, Բալթյան յուս երկու երկրներին, որոնք այսօր էլ պետք է ասել, որ ակտիվորեն դա այդ գաղափարը տարածում են իրենց հանրության շրջանակներում եւ պատրաստվում են համապարփակ պաշտպանության, մանավանդ հաշվի առնելով, որ Եվրոպայում պատերազմը ավելի ու ավելի թեժանում է։ Կան այլ փոքր երկրներ, որոնք այս հարցում դաշնակից չեն, բայց իրենց փորձով են մեզ դաշնակիցած, Սինգապուրն է, Իսրայելը եւ այլն։ Եվ կարծում եմ, որ մենք ունենք առնվազն 2-3 թշնամի երկիր, հա, որոնք որ հստակ շահագրգռված են, որպեսզի Հայաստանը մնա լինի եւ մնա թույլ, հա, Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին ավելի նշեմ, բայց նաեւ կարելի ասել, որ այսօր մենք ունենք քտի վրա գրված ռազմավարական դաշնակից այս հավաքական անվտանգության պաշտպանության պայմանագրի կազմակերպության երկրները հավաքական առումով, որոնք իրենց ագրեսիվ վերաբերմունքը Հայաստանի կտրում սկիզբ չեն թաքցնում, ավելին իրենց բարյացակամ վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ ճշտամություն բանաստող երկրների նկատմամբ չեն թաքցնում։ Եվ մենք պետք է հաշվի առնենք այս ամեն ինչը, հա, այսինքն մենք չենք, եւ ՀՊԱ-ի բաղադրիչներից մեկը նաեւ արտաքին դաշնակիցներն են, հզոր արտաքին հարաբերությունները եւ դաշնակիցները, ռազմական նաեւ դաշնակիցները, որը մենք պետք է ընդունենք, որ այս ագրեսիվ միջավայրում մենք ի վիճակի չենք միայնակ դիմակայել ռազմական ագրեսիային։ Եվ ՀՊԱ-ի տեսլականը եւ ՀՊԱ-ի ընդհանրապես ռազմավարությունը, որը որ մենք մշակել եւ ակտիվորեն փորձում ենք տարածել, դա ի վեճ ներառում է նաև այդ արտաքին հարաբերությունները, այսինքն դիվանագիտական ճանապարհները ռազմական ագրեսիային դիմակայելու, բայց առաջին հերթին հանրությունը պետք է շահառու իրեն համարի եւ պահանջ դնի, հա, ինքը իրեն եւ առավելևս կառավարությունը, եւ եթե կառավարության ղեկավարը մի բան ասում է, բայց հաջորդիվ գործողությունները չի ձեռնարկում, ապա պահանջը պետք է լինի շատ ավելի խիստ։ Եվ երևի թե վերջի հարցը, պարոն Քերոբյան, ըստ քնչական կոմիտեի նախագահ Արգեշտի Քարամյանի 24 թվականի հունվարից մինչև օրս մենք բանակում ունենք մահերի թիվ 26 հոգի, որից միայն 4-ն են զոհվել հակառակորդի թշնամու կրակոցից։ Արդյոք ՀՊԱ-ի ներդրումը զինված ուժերում չի բերի այս թվի առնվազն կրճատման, հաշվի առնելով, որ դա նաև նշանակում է հասարակական վերահսկողություն բանակի վրա, զինված ուժերի վրա, եւ արդյոք դա չի բերի այն բարեփոխումների, որոնց մասին անընդհատ խոսում են պաշտպանության նախարարությունում, մեր պարլամենտում, բայց իրականում, ինչպես մենք տեսնում ենք մահերի թվից ելնելով, սայլը տեղից այդպես էլ չի շարժվում։ Դե պետք է որոշակի ճշգրտում ստեղանամ, հետո ոչ թե զինված ուժերում են ներդրվելու այդ պետությունը, այսինքն սա զինված ուժերի բարեփոխման ծրագիր չէ, հակառակը զինված ուժերի բարեփոխումը պետք է նպաստի ՀՊԱ-ի զարգացմանը։ Եվ անդրադառնալով մահերի թվին, իհարկե յուրաքանչյուրը իմ համար անձամբ իմ համար նաև ցավալի է, եւ ցավալի առնվազն նաև տեսնելով, թե ինչպիսի բարձրթողի վիճակում է գտնվում դիրքային ծառայությունը, այսինքն անձամբ առնչություն ունեցել եմ դրան, եւ պատերազմի ժամանակ, եւ դրանից հետո, եւ անցյալ տարի, երբ գնացել եմ արժական հավաքների, ուղղակի բարձրթողի վիճակ է տիրում հենց կարգապահության, ոչ միայն դիրքային հերթապահության կարգապահության մասով, այլ քննի ստանդի ընդհանուր բանեն, ընդհանուր սեղանի շուրջ, ընդհանուր տաղավարում նստում ուտում են, բայց որ այդ պահին այն զինվորը, որ պետք է հանգստանա, եթե նստել է հաց ուտելու, ապա իր հանգիստը ամբողջությամբ ինքը չի ստանում եւ չի հանգստանում, եւ հիշային հերթափոխի ընթացքում բնական է, որ քննելու դեպքերը կլինեն, բայց մենք շատ քիչ ուշադրություն ենք դարձնում ալկոհոլի եւ թմրամիջոցների օգտագործմանը։ Ես ինքս անձամբ տեսել եմ դիրքերում շշերի կույտեր, հա, եւ բարձր որ շշերը մի օրում չեն հայտնվել, եւ ընդհանրապես ասած ինքս տեսնելով տեսնելուց հետո բնականաբար դա չդադարեց, հա, եւ եթե սրան մեծ ուշադրություն չդարձվի, այսինքն ոչ միայն կարգապահության, այլ նաեւ թե զինվորը ինչ է ուտում, ինչ է խմում, երբ է ուտում եւ խմում, արդյոք քունը լիարժեք ստանում է թե ոչ, արդյոք ազդակազմը ամբողջությամբ համալրված է տված դիրքում թե ոչ, հա, դրանք բոլոր գործոնները, որոնք ի վերջո բերում են այն իրավիճակին, ինչը որ մենք տեսնում ենք,
Եվ պետք է ասեմ մի բան, հա, որ այս մահերի թվի գերակշիռ մասը կազմում են ինքնասպանությունները։ Հա, եւ սպանությունները շատ փոքր մասին կազմում, ինքնասպանությունները մեծ տոկոս են կազմում, եւ ինքնասպանությունը հասցնում են իրականում, այստեղ տանը եղած իրավիճակը չի, որ զինվորին դրտում է ինքնասպանության, այլ այս դիրքում միջազգային հարաբերությունները, ոչ կանոնագրային, ոչ կանոնադրական հարաբերությունները, որոնք որ հասցնում են այդ վիճակին։ Եվ այստեղ պետք է շատ ուշադիր նայել, թե օրինակ ասենք նույն զրո միավորման հրամանատարը, որի տեղամասում տարածաշրջանում տեղի ունեն դեպքերի մեծամասնությունը, ինչ է իրականում ինքը անում, ինչ քայլեր են ձեռնարկում, արդյոք ինքը իր տեղում է թե ոչ։ Հա, եւ եթե այս վիճակագրությունն էլ ուսումնասիրվի, եւ այստեղ պետք է աշխատեն ոչ միայն հոգեբանները, ոչ միայն իրավաբանները, այստեղ պետք է աշխատեն մասնագետների մեծ փունջ, սկսած դենես, թե արդյոք նույն է դիրքը, որովոր տեղակայված է եւ որտեղ տեղի ունեցել դեպքը, ինքը արդյոք բավարար կահավորված է կամ բավարար բարենպաստ դիրքում է գտնվում, որպեսզի այնտեղ մարտական հերթապահությունը իրականացնի լարվածության համապատասխան ցածր պայմաններում, թե ոչ։ Եվ եթե մենք այս ամեն ինչի նկատմամբ, ամեն ինչի ուղղությամբ գործում քայլել չենք տեսնում, իսկ վիճակագրությունը, որ մարդիկ բերում են, իհարկե խորհրդարանված բանը, մենք գիտենք, որ անցած տարի Ազատ գյուղում տեղի ունեցած հրդեհի զոհերի քանակը մեծ միանվակ ամենամեծ զոհերի քանակն է եղել մի դեպքի կտրվածքով ամբողջ մեր պատմության ընթացքում, հա, եթե խաղ այս պայմանական պայմանները հաշվի առնենք, ապա կտեսնենք, որ վիճակագրությունը իրականում ավելի վատթարացել է, իրականում վիճակը ավելի վատթարացել է, վիճակագրությունը այստեղ սխալ է բառը օգտագործել, վիճակը ավելի վատթարացել է, մանավանդ որ կոնկրետ դեպքեր, հետևություններ չեն արվում, այսինքն կոնկրետ դեպքից հետևություններ կարող արվում, բայց ընդհանուր առմամբ հետևություններ չեն արվում եւ դեպքերը շարունակվում են։ Ես հենց դա էի նկատի ունեի, պարոն Քերոբյան, խոսելով ՀՊԱՎ-ի մասին եւ հասարակական վերահսկողության անհրաժեշտության մասին, շատ շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Մեր հյուրներ, որը մեզ միացել էր տեսակապով, ռազմական անվտանգության ոլորտի փորձագետ Ավետիք Քերոբյանը, մենք շարունակենք մեր եթերը քիչ անց։ Հայաստանի ապահով և անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում է։ Սաճան, չես կարողան քեզ համար մի հատ նորմալ աներ գտնել, բայց նախորդի նման չլինի, ուտում խմում էր, փողերս քամուներ տալիս։ Ձոքան շմայրիկ, ես դատարկ ձեռքով չեմ եկել, նոր տեխնացու եմ բերել, որ ծանոթացնեմ։ Իդեալական։ Ովա Չիկո Մաչո։ Իտալացիա։ Բարձրակար, ձմեռները քեզ այնպես կջերմացնի, որ ես դու սուս։ Լավ, դե վերջացրու։ Ի տարբերություն նախորդից, ահա որ քիչ է ծախսում, անաղմուկա ու ունի անվտանգության 10 աստիճան։ Վաո։ Ջերմափոխանակիչները պղնձից ու չժանգոտվող կողպատից են, իսկ հեղուկ դյուրեղային էկրանով չափազանց հեշտ է կառավարվում։ Ծանոթացի Baxi Eco 4S, ցանկացածի իդեալ։ Իսկական Baxi-ն է իդեալական։ Ջերուցում, ուրեմն իդեալ։ Ձեռք բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած ընդամենը 259,900 դրամից։ Առաջարկը ներառում է ջերուցման կաթսա, մարտկոցներ, խողովակներ, դետալներ, ծխատար, առաքում և տեղադրում, սկսած ընդամենը 259,900 դրամից։ Իսկ ապարիկի դեպքում գործում է 15 ամիս անտոկոս ապարիկ, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար և 0% տոկոսադրույք։ Մանրամասները idealsystem.am։ Աներ ջան, դիմացը ձմեռած, որքան չիս լավ կնայես։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս, Պատրիկիս լավ կնայես։
Ինչ ես դեպքից նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Առաջին եթերը շարունակվում է։ Քիչ առաջ ես իմ հյուրի հետ, հարգելի Ավետիք Քերոփյանի հետ, ստիպված անդրադարձա այդ ցավալի թվերին, մահացության, բանակում մահերի թվերին։ Ես ընդհանրապես աշխատում եմ շատ չարճացել այդ թեման, որովհետև դա բավականին ծանր է, եւ ընդհանուր առմամբ, երբ որ մենք սկսում ենք փորել, մենք որևէ լավ բանի չենք հասնում եւ անընդհատ ինչ որ նոր խնդիրներ են դուրս գալիս, իհայտ գալիս։ Բայց համենայն դեպս չխոսել այդ մասին, ես կարծում եմ ճիշտ չէ եւ մենք ստիպված ենք դա անում, անավանդ երբ որ այդ մասին խոսում են կառավարության մակարդակով, ինչպես դա օրինակ 2 օր առաջ արել է երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ես հիմա մեջ բերումը կանեմ։ Հիմա սկսենք թվերից, ցավալի թվերից, ըստ քնչական կոմիտեի նախագահ Արգիստի Քարամյանի 24-ի հունվարից մինչև օրս զինծառայողների մահերի թիվը բանակում զինված ուժերում հասել է 26-ի, որից միայն 4-ը զոհվել են Թշնամու թուրքերի կրակոցից։ Եվ հիմնականում այդ թվերի հիմքում ընկած են ոչ կանոնադրական, կանոնադրային հարաբերությունները զինված ուժերում, և ինչպես պատճառ, հա, ինքնասպանությունները եւ սպանությունները, այսինքն մարդիկ, մեր տղաները սպանում են իրար։ Վերջի դեպքը, որի մանրամասները հայտնում է քնչական կոմիտեն, դա 24-ի հոկտեմբերի 13-ի դեպքն է, երբ սահմանի վրա իր դիրքում գտել են զինծառայող Աղասի Սերոժի Դալակյանի դին, ինքնասպանություն է գործել զինվորականը, եւ հետո, երբ որ եղել է նախաքանություն, արդյունքներով պարզվել է, որ նրան ինքնասպանության հասցրել է նրա իսկ սեփական դասակի հրամանատարը եւ այլ զինծառայող, երկուսով գնացել են դիրքը, որտեղ տղան ծառայություններ տանում, և նրան նվաստացրել են, ու չի նշվում ինչպես են նվաստացրել, ես կարող եմ պատկերացնել ինչպես են նվաստացրել, ես էլ եմ ժամանակին բանակում ծառայել, և նա չկարողանալով այդ ամենը տանել գործել է ինքնասպանություն։ Հիմա մենք կտեղափոխվենք մի այլ հարթակ, ես կխոսեմ մի այլ երևույթի մասին, որից հետո կապը պարզ կդառնա և ակնհայտ։ Հայաստանի կառավարությունը 2 օր առաջ հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության ժողովրդագրական իրավիճակի բարելավման 24/2040 թվականների ռազմավարությանը հաստատելու մասին նախագծին։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, ներկայացնելով նախագիծը, նշել է նրա բոլոր դրական կողմերը, նշել է, որ այդ ռազմավարությունը ընդունվում է գործողության ծրագրերի մշակում, իրականացված վերլուծության եւ արդյունքային շրջանակի պաշտպանության անցկացում Վիեննայի Վիլկենշտեյնի ժողովրդագրական եւ համաշխարհային մարդկային կապիտալի կենտրոնի ուսումնասիրությունների հիման վրա։ Նաեւ նշվել է, որ բնակչության թվականակի կանխատեսման իրականացում Չեխիայի Չարլզի համալսարանում միջազգային փորձագետների եւ տեղական թիմի օժանդակությամբ։ Ես չգիտեմ, որքանով է այս ամենը կարևոր, ես կարծում եմ, այո, միջազգային փորձը շատ կարևոր է, բայց ես կնախընտրեի Հայաստանի դեմոգրաֆիայի մասին խոսելուց,
որպես ելմանկետ ընտրել մեր երկրի ներքին իրողությունները, որոնք են այդ իրողությունները, դա այն է, ինչից ես սկսեցի, դա 26 Մահերդեն բանակում, դա ինքնասպանության հասցված զինվորականն է, որի մասին ես նշեցի, դա տասնյակ զինվորականներ են, որոնք ինքնասպանություն են գործում կամ սպանվում են ծառայակիցների կողմից, եւ այդ ամենի հիմքում ընկած է շատ լուրջ գլոբալ, ես կասեի Հայաստանի համար, խնդիր, դա Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայություն անցկացնելու կանոնակարգն է եւ համալրումը, որով այն սկզբունքները, որոնցով եւ որոնց հիման վրա կատարվում է մեր բանակի համալրումը։ Ես շատ եմ խոսել այդ թեմայի շուրջ, հիմա կասեմ, ինչու եմ հերթական անգամ ստիպված անդրադառնում այս թեմային։ Ես հիմա շատ կարճ կընթերցեմ Նիկոլ Փաշինյանի ելույթի մի մասը, որը նա հնչեցրել այդ նույն միջոցառման ժամանակ։ Ինչ է ասում մեր վարչապետը։ Մեր իրականության մեջ ընդունված չէ խոսել արտագաղթ երևույթի մասին։ Դա բավարար չափով ուսումնասիրված չէ, որովհետև պետք է հասկանանք, ինչպես եւ ինչ շեշտադրումներով խոսել ժողովրդագրության մասին մի միջավայրում, որտեղ երկրի բնակչության մի շատ զգալի հատվածի առաջնային խնդիրներից մեկը հետևյալն է. ո՞նց անել, որ իր տղան չգնա բանակ։ Այս երևույթը ընտանիքի պլանավորումից ազդում է, որովհետև մարդը մտածում է, ինչպես մի տղայի բանակ չգնալը ապահովի, դա ուրիշ խնդիր է, իսկ երբ մտածում է, որ 4 տղայի բանակ գնալը պետք է ապահովի, դա բոլորովին ուրիշ խնդիր է, ընդգծում է մեր կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ այո, խնդրի մասին պետք է խոսել, բայց ես կարծում եմ, որ վարչապետը երևի թե մի փոքր այլ կողմից է սկսել այդ զրույցը։ Այո, մենք ունենք իրավիճակ, երբ որ ընտանիքներ, ամբողջ ընտանիքներ, մի քանի հոգուց բաղկացած, հայրենիքը լքում են եւ գնում են օրինակ Ամերիկա, միայն մեկ պատճառով, որպեսզի այդ տղան չծառայի բանակում։ Արդյոք դա նրանց իրավունքը չէ։ Եվ արդյոք նրանք չունեն մտահոգություններ, որոնք թույլ է տալիս նրանց եւ հիմքեր են ստեղծում, որպեսզի նրանք դիմեն այդ քայլի։ Ես անձամբ ճանաչում եմ մարդկանց, որոնք լքել են հայրենիքը ընդհանրապես դրա ցանկությունը չունենալով։ Դա կայացած մարդիկ էին, որոնք ունեին աշխատանք, որոնք ունեին բիզնես, փոքր բայց բիզնես Հայաստանում, որոնք որևէ սոցիալական խնդիրներ չունեին եւ որոնք չունեին խնդիրներ այդ նույն իշխանության հետ, դատական համակարգի հետ, բայց նրանք գնացին։ Ստիպված գնացին, չէին ուզում գնային։ Գնացին, որովհետև սա խնդիր է ընտանիքների համար։ Խնդիր է, որը մասին մենք շատ չենք խոսում, բայց ստիպված ենք խոսել, որովհետև խնդիրը շարունակում է զարգանալ։ Պրոգրես է այս խնդրի շուրջ։ Եվ երբ որ մենք խոսում ենք դեմոգրաֆիայից, մենք պետք է հասկանանք, որ այսօր դա իմ անձնական գնահատականն է։ Ես Չեխիայի այդ տվյալները չունեմ, այդ բոլոր տվյալները, որոնք այդ ռազմավարությունում կան, բայց իմ անձնական տպավորությունն է, որ Հայաստանում այսօր թիվ 1 դեմոգրաֆական խնդիրը, դեմոգրաֆիայում խնդիրը դա ցանելիությունը չէ, որովհետև այն բավականին բարձր է, եւ ես դες սպասեմ մի տվյալ, որ այսօր Հայաստանում միջին ցանելիության թիվը ավելի բարձր է կամ Ադրբեջանում։ Քան Ադրբեջանում։ Բայց այնուամենայնիվ մենք ունենք նվազող բնակչություն, ինչու՞, որովհետև մարդիկ գնում են երկրից։ Ինչու են գնում, որովհետև չեն ուզում, որ իրենց տղան, իրենց որդին դառնա բանակում այսպիսի լեյտենանտների եւ սերժանտների կամ չգիտեմ ծառայողների զոհ։ Իստերանից որևէ մեկը ապահովալ գրված չէ։ Այսօր Հայաստանի զինված ուժերում ծառայությունը նշանակում է ինչ-որ լոտոյում մասնակցություն։ Դու մասնակցում ես լոտոյում, քո որդուն ուղարկում ես բանակ եւ չգիտես նա կվերադառնա թե ոչ։ Եվ այստեղ նույնիսկ խաղաղության հաստատումը, որի մասին այդքան շատ է խոսում Նիկոլ Փաշինյանը, խնդիրը չի լուծում բոլորովին։ Որովհետև մենք տեսնում ենք, որ հիմնական մահերի թիվը դա թշնամու կրակոց չէ։ Դա ներքին թշնամու, դա ոչ կանոնադրական հարաբերությունների ներքին թշնամու, այսինքն բանակի սպաների եւ ղեկավարության կողմից առաջացած խնդիր է, որոնք չեն կարողանում, չեն տիրապետում իրենց մասնագիտությանը եւ չեն կարող այս բանակում կարգ ու կանոն հաստատել։ Այս առումով խաղաղության հաստատումը խնդրի լուծում չէ։ Լավագույն դեպքում, եթե մենք ունենանք խաղաղության, խնդիրը չի լուծվելու։
Եվ խնդրի լուծման համար պետք է փնտրել այլ ճանապարհներ։ Հիմա իրավիճակը սա է։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանը կամ կառավարության անդամները խոսում են դեմոգրաֆիայի խնդիրներից, ես կարծում եմ, որ պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել այս խնդրին։ Հետևապես, մեր երկրի զինված ուժերում, պաշտպանության նախարարությունում տիրող իրավիճակին, որովհետև շատ տեղերում, շատ տեղամասերում այլոք բարձի թողի վիճակ է, եւ այդ մասին նոր խոսում էր Ավետիք Քերոբյանը, եւ շատ մարդիկ են խոսում, որոնք գտնվում են այդ դիրքերում, ծառայություն են ասնում, իսկ հայերը մեզ դա ամենը պատմում են։ Սա բերում է մի իրավիճակի, ես այսպես ասեմ ձեզ, ես ունեմ ծանոթ, հա, մարդ, որի հետ ես ծանոթ եմ, որի որդին պետք է գնա բանակ։ Այդ մարդը հիմա գտնվում է շատ ծանր հոգեբանական իրավիճակում, որովհետև վախենում է, որ որդին գնալու է բանակ, եւ այդ վախը արդարացված է, երբ որ դու կարդում ես այսպիսի դեպքերի մասին, եւ այդ դեպքերը մի քանի տասնյակի են հասնում տարեկան կտրվածքով, մի փոքր բանակում, դու չես կարող չվախենալ։ Եվ խնդրի լուծումը ո՞րն է։ Պետք է մտածենք խնդրի լուծման մասին։ Եթե բանակում իրավիճակը չի փոխվում, եթե ներկա ռեսուրսներով եւ այս կանոնակարգով, այս ձևերով համալարման խնդիրը չի լուծվում, եթե դուք պարոն եկի վիճակի չեք այդ խնդիրը լուծել, ոսկե բանակի ղեկավարության մասին է, զորամասերի, պաշտպանության նախարարության, գլխավոր շտաբի, որոնք պետք է փնտրել այլ լուծում։ Որն է այդ լուծումը։ Նիկոլ Փաշինյանն էր, չէ՞, ասում, մեզ պետք է պրոֆեսիոնալ բանակ, բայց պրոֆեսիոնալ չի նշանակում, որ այդ բանակը պետք է լինի պայմանագրային։ Դե ստացվում է, որ չի ստացվում ունենալ պրոֆեսիոնալ բանակ, որը չի լինելու պայմանագրային։ Իսկ միգուցե մտածենք պայմանագրայինի մասին։ Մի իրավիճակ, երբ որ նույն սենյակում, հա, գտնվում են, օրինակ, ինչ-որ ջութակահար, որին բերել են բանակ, եւ ինչ-որ քուչի լակոտ, որը քուչից բացի ոչ մի բան չի տեսել իր կյանքում, անընդունելի վիճակ է, այսինքն պարզ է, չէ՞, բոլորին, թե ինչ է լինելու հետագայում։ Լավագույն դեպքում լինելու է ծեծ և ջատ, իսկ վատագույն դեպքում լինելու է ինքնասպանություն։ Հայաստանի ապահով եւ անվտանգ ապագան Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում է։ Սաճան, չես կարողան քեզ համար մի հատ նորմալ անել գտնել, բայց նախորդի նման չլինի, ուտում խմում էր, փողերս քամուներ տալիս։ Ձոքան շմայրիկ, ես դատարկ ձեռքով չեմ եկել, նոր տեխնացու եմ բերել, որ ծանոթացնեմ, իդեալական։ Ովա Չիկո Մաչո, իտալացիա, բարձրակար, ձմեռները քեզ այնպես կջերմացնի, որ ես դու սուս։ Լավ, դե վերջացրու։ Ի տարբերություն նախորդիդ, ահա որ քիչ ածախսում, անաղմուկա ու ունի անվտանգության 10 աստիճան։ Ջերմափոխանակիչները պղնձից ու չժանգոտվող կողպատից, իսկ հեղուկ բյուրեղային էկրանով չափազանց հեշտ է կառավարվում։
Ծանոթացի Baxi Eco 4S Ցանկացածի իդեալ Իսկական Baxi-ն էս իդեալական Ջերուցում, ուրեմն իդեալ Ձեռք բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից Սկսած ընդամենը 259,900 դրամից Առաջարկը ներառում է Ջերուցման կացա, մարդկոցներ, խողովակներ Դետալներ, ծխատար, առաքում և տեղադրում, սկսած ընդամենը 259,900 դրամից, իսկ ապարիկի դեպքում գործում է 15 ամիս անտոկոս ապարիկ, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար և 0% տոկոսադրույք, մարամասները Ideal System KTM. Աներ ջան, դիմացը ձմերը զորքանչիս լավ կնայիս. Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս, Պատրիկիս լավ կնայաս։ Ինչ ես դեպքիս նայում, դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդյալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից Honor 200 Lite Smartphone ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը։ Հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը։ Եվ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաեւ մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաեւ ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում և տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը և կլցվի ինֆորմացիոն վակումը։ Օգնեք մեզ և մենք կօգնենք ձեզ ճշգրիտ և հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։
Հայաստանում ինձ ձգում է հարուստ ժառանգությունը, որն ամեն դեպքում տարբերվում է իտալականից։ Արենի Քարայրի հետ կապված եմ առաջին անգամ լսել Հայաստանի մասին, հայտնաբերված գինու, հնձանի և հնագույն կոշիկի շնորհիվ։ Այնպիսի մեծ ինֆորմացիա, որ Արենին է պարունակում Իտալիայում եւ ընդհանրապես աշխարում դժվար այդպիսի հնագիտական առարկաներով հնավայր գտնենք։ Այն մթնոլորտը, որ կա Հայաստանում, թույլ է տալիս ինձ զգալ ինչպես տանը։ Հանրապես կրակի առաջ տղամարդիկ են կանգնում հաց թխելուն։ Չէ, էտի չի հելնի, էտ կլնի բոքոն։ Սենց կցում ես ես մի ձեռիտ վրա, ես սենց միջից ես տալիս։ Մորդեցի ես լավաշը։ Դե հլը թխի լավ։ Շշով համ, շշով համ, շշով խպի ու համ։ Անմահական, անարատ, մաքուր էկոլոգիապես ու երբ կլինեք Արահամայնքում, անպայման համեցեք Պետրոսյանների գաստրոբակ։ Անթատ մեր երեխաներին տեսնում ենք մուլտ նայելիս, նույն մուլտը նայում են 5-րդ, 6-րդ, 7-րդ, 10-րդ անգամ։ Եկեք հարցնանք երեխային, արդյոք դու կարող ես ես մուլտի պատմության ավարտը փոխել, ու հեռուստացույցի վահանակը տանկիր են, ինչ կարող անել նա վահանակով, առաջ տալ, հետ տալ, կանգնել, արագացնել, ու կտեսնի, որ չի կարող։ Երբ որ մենք վերադառնում ենք գործից տուն, նա մեր հեռախոսի իհարկե ձեռքներին ցսխլում է։ Եկեք նույն մուլտը դնենք հեռախոսով ցուցադրելու համար։ Նույնպես չի կարող է դա անել համակարգչով, չի կարող անել iPad-ով, իսկ գրքով։ Բացում ենք գիրքը,
Երեխայի հետ կարդում ենք գիրքը, փռում ենք գորգը, շարում ենք հերոսներին։ Ու երեխաները հասկանում են, որ գիրքը էապես ավելի հզոր է, քան էս ամենապոպուլյար գադջետները։ Մեր եթերը շարունակվում է տեսակապով, մեզ միացել է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Քիչ առաջ Ստամբուլում ավարտվել է 3+3 ֆորմատում արտգործնախարարների հանդիպումը, որից հետո մամուլի ասուլիսի ժամանակ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Երևանին և Բաքվին առաջարկվել է 3+3 հարթակը օգտագործել խաղաղության պայմանագրի ուղղությամբ կատարվող աշխատանքը ավարտելու համար։ Ըստ ձեզ, որքանով է այսպիսի առաջարկությունը բխում Հայաստանի շահերից և ինչպես կգնահատեք նրա իրագործման շանսերը։ Մենք հերթական անգամ ունենք կապի խնդիր, հուսով եմ, որ կապը կվերականգնվի։ Պարոն Պետրոսյան, լսում եք ինձ։ Եթե լսում եք, կարող եմ պատասխանել այդ հարցին։ Ես ձեզ լսում եմ, խնդրում եմ պատասխանեք։ Լավ, ես խոսեմ ընթացքում կերևակ։ Դնահատման մենք իրականում կապի խնդիրը մեր ինչպես տեսնում եք չի լուծվում, մենք ստիպված ենք հարցազրույցը դադարեցնել, հուսով եմ իրավիճակը կդժվի եւ ենք կարողանանք շարունակել։ Հայաստանի ապահով եւ անվտանգ ապագան Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ամերիա բանկը մեկնարկում է իմ Ամերիա, իմ Հայաստան նախագիծը և նախագծի շրջանակում իրականացվող 3 արշավները. Իմ Ամերիա, իմ Հայաստան, իմ Ամերիա, իմ տուն և իմ Հայաստան, իմ ապագա։ Նպատակն է միավորել մարդկանց Ամերիա բանկի առաքելության իրականացման շուրջ և միասին բարելավել կյանքի որակը։ Երևանում կայացած մամուլի ասուլիսի շրջանակում Ամերիա բանկի տնօրինության նախագահ գլխավոր տնօրեն Արտակ Հանեսյանը և Մանրածախ բանկինգի տնօրեն Արման Բարսեղյանը ներկայացրին արշավների նպատակներն ու մասնակցության մանրամասները։ Առաջին բաղադրիչը կորպորատիվ սոցիալական պատասխանատվության և բարեգործական իմ Ամերիա և իմ Հայաստան արշավն է, որն փոքր-ինչ տարբերվող ֆորմատ և մոտեցում այս անգամ։ Քանի որ բոլոր կարևոր որոշումները մենք կայացնում ենք միասին ամբողջ ընտանիքով, այս անգամ մեր ԿՍՊ և բարեգործական ծրագրերի ոլորտների ընտրության հարցում
Ուզում ենք տալ հնարավորություն մեր հաճախորդներին եւ հաճախորդ չհանդիսացող մեր բոլոր քաղաքացիներին մասնակցելու այդ որոշումների կայացմանը եւ օժանդակելու մեզ։ 25 թվականին որ ոլորտի զարգացմանն է ուղղվելու Ամերիաբանկի եւ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության եւ բարեգործական ծրագրերի բյուջեի որոշ մասը, այսինքն 100 միլիոն դրամը։ Քվեարկել կարող են բոլորը, անկախ նրանից իրենք հանդիսանում են բանկի հաճախորդներ թե ոչ։ Իսկ բանկի հաճախորդները նաև հնարավորություն կունենան քվեարկելու Մայամերա հավելվածի միջոցով։ Մայամերա հավելվածի միջոցով քվեարկելու դեպքում նրանց քվեն կբազմապատկվի 10 անգամ։ Ամերիա բանկի մանրածախ բանկինգի տնօրեն Արման Բարսեղյանն էլ անդրադարձավ Իմ Ամերիա Իմ Տուն եւ Իմ Ամերիա Իմ Ապագա արշավներին։ Իմ Ամերիա Իմ Տունը մեծ վիճակախաղ է, որը սկսվելու է, մեկնարկելու է հոկտեմբերի 15-ին եւ մինչեւ դեկտեմբերի 31-ը մասնակիցները ստանալու են որոշակի գործողությունների քայլերի արդյունքում պրոմո կոդեր եւ այնուհետեւ մինչեւ հունվարի 31-ը վիճակահանության միջոցով, պատահականության սկզբունքով մեկ հաղթող ըստ էության կշահի Երևանում Մոնթե թաղամասում բնակարան, որը շահագործման կհանձնվի 2026 թվականին։ Պրոմոկոդ ստանալու տարբերակները բազմազան են. Բացել հաշիվ Ամերիա բանկում, պատվիրել քարտ, մուտք գործել My Ameria, կատարել գործարքներ My Ameria-յով, վճարել My Pay-ով, կատարել գործարքներ My Invest-ով եւ հրավիրել ընկերներին դառնալու Ամերիա բանկի հաճախորդ, օնլայն հարթակներով ստանալ հիփոթեք ու ավտովարկ, ինչպես նաեւ բացել հաշիվ Ամերիա բիզնես հարթակով։ Որքան շատ պրոմոկոդեր ստանան հաճախորդները, այնքան կմեծանա նրանց բնակարան շահելու հնարավորությունը։ Հաջորդ նախագիծը Իմ Հայաստան, Իմ Ապագա ուսանողական մրցույթն է, որի նպատակն է բացահայտել ու խրախուսել ակտիվ Հայաստանի ապագայի համար սրտացավ ուսանողներին։ Հատուկ ցանկանում եմ նշել, որ այս նախաձեռնությունը իրականացվում է վիզայի հետ համատեղ։ Մրցույթի արդյունքում ուսանողները կարող են 3 հիմնական մրցանակի հասնել։ Առաջինը դա 160 կրթաթոշակ է, ամսական 50,000 դրամի չափով 5 ամիս շարունակ։ Երկրորդ մրցանակը դա 10 լավագույն ուսանողները, որոնք մրցույթի արդյունքում կհաղթեն աշխարհի լավագույն բուհերից մեկում ուսանողական կարճաժամկետ ծրագրին մասնակցելու հնարավորություն կստանան։ Եվ երրորդ մրցանակը այն նախագծերը, որոնք ուսանողները կներկայացնեն եւ որոնք միտված կլինեն կոնկրետ մեր իրականությունում առկա որոշակի խնդիրների լուծման, մենք կընտրենք 3 լավագույն նախագծերը եւ այդ 3 լավագույն նախագծերը ընդհանուր 10 միլիոն դրամ բյուջեով մենք կֆինանսավորենք։ Մրցույթին մասնակցելու համար կարող են դիմել 2024-2025 ուսումնական տարվա Հայաստանի պետական ու մասնավոր բուհերի բոլոր ուսանողները, ովքեր Ամերիա բանկի Visa Student քարտապան են։ Իմ Ամերիա, Իմ Հայաստան նախագծի շրջանակում իրականացվող բոլոր 3 արշավների մանրամասները եւ մասնակցության պայմանները ներկայացված են Ամերիա բանկի կայքում։